այլ տեսակի գործողություններ։ Հիմա մենք ուղիղ պատերազմական սպառնալիք չենք տեսնում, այսինքն այստեղ խոսք գնում է ոչ թե հիբրիդային պատերազմի կամ հիբրիդային սպառնալիքների, այլ թաքնված սպառնալիքների մասին, անուղղակի սպառնալիքների մասին, հա։ Ձեր մեջ բերած նախադասությունից մի քանի պարբերություն են կողմ, նաև մատնանշում է, որ հավանական է եւ մեծ է հավանականությունը, որ այս սպառնալիքները իրագործելու համար կօգտագործվեն կրոնական եւ մշակութային կառույցներ եւ նրանց այսպես հանրային ներկայացուցիչներ, հա, եւ սրանով իրականում փորձ է արվում արդարացնել գործող վարչախմբի ապօրինի գործողությունները։ Տեսեք, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ սանձազերծված եւ ավելի մասշտաբային կատարվող հարձակումները, հա, գործարարների, ժողովրդի դեմ, լրագրողների դեմ, հա, եւ այս ամեն ինչը իրականում հիբրիդային պատերազմ վարում է Հայաստանի դեմ գործող վարչախումբը, լռեցնելով այլախոհներին, ընդդիմախոսներին, հա, կրճատելով ընդդիմությունը, հա, իրենց, եւ այսօր հենց այս պահին քննարկվում է ընտրական օրենսգրքում փոփոխությունները,